Han var i vårt og i vår kunst på. Amen. Amen, ankam, այստեղ գալով Աստծո ոտքերի առաջ մեզանից յուրաքանչյուր ուզում է մի ինչ-որ նորություն լսի, նոր մի բան լսի, ինչ-որ մի նորամուծություն կամ Աստծո կամքը մեր յուրաքանչյուրի համար։ Դա շատ լավ բան է, շատ լավ է, որ մենք ուզում ենք Աստծո կամքը, Աստծո ծրագիրը մեր համար իմանանք, դա Աստծո կամքով է, բայց երբեմն շատ մարդիկ այս հարցում առաջ են գնում մի փոքր եւ փորձում են Աստծո կամքը հասկանալ տարբեր ձևերով, տարբեր մեթոդներով, գուշակների մոտ գնալով, մոմթափողների մոտ, կախարդների մոտ, որպեսզի կարողանան Աստծո կամքը հասկանան, բայց այդպես երբևիցե Աստծո կամքը չի հայտնվում։ Աստված Աստծո կամքը հայտնելու տարբեր ձևեր ունի։ Աստված կարող է իր կամքը հայտնել երազների միջոցով, տեսելքի միջոցով, իր խոսքի միջոցով, երբ որ կարդում ենք, եւ Աստծո խոսքի միջոցով, երբ որ լսում ենք, կամ հայտնապես կարող է հայտնել։ Ինչպես մի ժամանակ խոսել է Աստված տարբեր ձևերով, մեթոդներով, իր մարգարեների միջոցով, իր ծառաների միջոցով, նաեւ Հիսուսն էլ, երբ որ եկավ աշխարհ, տարբեր ժամանակներում ինչ որ բաներ էր խոսում, ինչ որ բաներ էր հայտնում մարդկանց, իր առաքյալներին, որ պետք է լինի։ Եվ բաներ կար, որ առաքյալները չէին հասկանում։ Եվ հիշում եք, ասեց, բացեց առաքյալների միտքը, որպեսզի հասկանան Աստծո խոսքը։ Եվ տեսնում ենք, որ ժամանակ առ ժամանակ այսպես խոսում էր իր խաչելության մասին, մահվան, հարության մասին։ Եվ ինչու էր հայտնում այդ բանը։ Ինչու էր ժամանակ առ ժամանակ խոսում այդ մասին։ Ես շատ այդպես մտածել եմ այդ մասին։ Եվ այսօր խոսելու ենք այդ պատմություններից, այդ պատգամներից մեկի մասին, որ շատ կարևոր է, իր աշակերտների մասին, իր առաքյալների մասին։ Եվ ինչու է գրված այս դեպքը հատուկ, մանավանդ Պետրոս առաքյալի մասին, որ կարելի էր ասել Պետրոսը ամեն բանում առաջինն էր առաքյալներից, ամեն բանում։ Ինչու է առաջինն էր, երբ որ քարոզեց 3000 հոգի ապաշխարեցին, հետո 5000 հոգի, առաջինն էր, երբ որ լսեց Հիսուսի հարության մասին, վազեց գերեզման, առաջինն էր, երբ որ տեսավ ջրերի վրայով քայլելուց, ասեց, եթե դու ես Տեր, հրաման արա ես էլ քայլել ջրերի վրայով, առաջինն էր, որ հայտնեց, ասեց, որ դու ես Քրիստոսը, կենթանի Աստծո որդին, երկու անգամ այս բանը ասեց Պետրոս առաքյալը, ամեն բանում առաջինն էր։ Բայց տեսնում ենք, որ Պետրոս առաքյալի մասին ինչ-որ բաներ էլ է գրված, որ եթե մենք լինեինք, օրինակ երբեմն ես մտածում եմ, ես լինեի Պետրոս առաքյալի փոխարեն, ասեի երկնքում, այ Հիսուս ջան, ախր ինչի գրվեց այս բանը, սխալեր արեցի հիմա, ուրացա երեք անգամ, մարդ ենք էլ է, օրինակ Հակոբոսի մասին գրված չի, Հովանեսի մասին գրված չի, Բարթոլոմեոսի կամ մնացածի մասին գրած չի, ընդհանրապես մեկ է Թոմասի մասին, որ երբ մտում էր, ասում էր, պետք է ձեռքս խոթեմ, նոր հավատամ այդ վերքի մեջ, հա, բայց Պետրոսի մասին ինչ-որ տենց բաներ է գրված, թե ուրացման մասին և թե մյուսը, որ այսօր պետք է միասին կարդանք։ Հավիտենական կյանքի խոսքերի մասին ենք այսօր կարդալու, հավիտենական կյանքի խոսքեր կա Հովանու 6-րդ գլխի 61 համարից մինչև 72 համարները։ Հանուն հոր և որդվո և օգվուն Սրբո, ամեն։ Աշակերտներից շատերը երբ լսեցին, ասեցին, խիստ է այդ խոսքը, ով կարող է դրան մտի կնել։ Հիսուս երբ հասկացավ, թե իր աշակերտները այն բանի համար տրտունջ կնեն, ասեց նրանց. «Ատիկա ձեզ կգայթակղեցնե, հապա ձեզ, հապա ինչ պիտի խորեք, եթե տեսնեք որդի մարդու ելնելը, ուր առաջ էր, հոգին է կենթանի անողը, մարմինը մի շարք չունի. Այն խոսքերը, որոնք ես ձեզիք խոսեմ, հոգի ու կյանք են, բայց ձեր մեջ են կամ ոմանք, որ չեն հավատում, քանի որ Հիսուս սկիզբեն գիտեր, թե որոնք չեն հավատում և ով է նա, որ իրեն պիտի մատնի. Ու ասեց, սրա համար ձեզի ասեցի, թե մեկը չի կարող ինձ գալ, եթե իմ հորից ստրված չլինի նրան»։ Այս պատճառով իր աշակերտներից շատերը ետ գնացին և այլևս իր հետ չէին պտտվում։ Այն ժամանակ Հիսուս 12-ին ասեց, «Միթե դուք էլ եք ուզում գնալ»։ Սիմոն Պետրոս պատասխան տվեց նրան, «Տեր, որու պիտի գնանք,
դու հավիտենական կյանքի խոսքեր ունես։ Մենք հավատացինք ու իմացանք, թե դու Քրիստոսն ես, Աստծո որդին։ Հիսուս պատասխան տվեց նրանց. Ես ձեզ 12-ը չընտրեցի, բայց ձեզանից մեկը Սատանա է։ Այս ասում էր Իսկարիոտացի Սիմոնյան Հուդային համար, քանի որ նա էր, որ իրեն պիտի մատներ, թեև 12-ից մեկն էր։ Այս մասին, երբ որ միտեղ սերտում էինք, ամեն մեկը տարբեր բաներ էին ասում։ Մեկը ասում էր, որ Հիսուսը հատուկ ընտրեց Հուդային, որ իրեն մատնի։ Մեկը ասում էր, չենք հասկանում, ինչի համար աշակերտները գայթակղվեցին։ Մի փոքր հետ գնանք, որպեսզի կարդանք, հասկանանք։ Ասացի, ինչի հետ գնա, չէ, ասացին, չենք հասկանում։ Մի փոքր հետ գնանք, շատ ահագին հետ գնացին, նախորդ այդ գլուխներից կարդացինք, հա, որպեսզի հասկանան։ Երբ որ կարդացինք, շատ երկար կարդացին, վերջում հարցրեցի, ասացի, ինչ հասկացա։ Ասացին, ոչ մի բան։ Այստեղ կոնկրետ բան չկա հասկանալու, որ հասկանանք, թե աշակերտները ինչու գայթակղվեցին, հա, ասում է, աշակերտներից շատերը, ասում է, երբ լսեցին, ասեցին, խիստ է այդ խոսքը, որ խոսքը, կարդում ես, չես կարողանում հասկանալ, ինչ խոսք, այդ նախորդ գլխի մեջ ասում է, որ Հիսուս ասում է, ես եմ կենաց հացը, ով ինձ գա, իմ մոտ գա, չի անոթենա, կամ ով ինձ հավատա, չի ծառայի, դրանից գայթակղվում է մարդիկ, ասում են, խիստ է այդ խոսքը, Եվ ովքեր են ասում աշակերտները, ովքեր էին աշակերտները, ով կարող է դառնալ Հիսուսի աշակերտը։ Հիշում եք Հուկասի 14-րդ գլխի 25-33 համարները, այնտեղ գրված է աշակերտ լինելու գինը, վերնագիր։ Իսկ ինչ որ բան պիտի վճարես, ինչ որ մի գին պիտի վճարես, որ դառնաս Հիսուսի աշակերտը, հա, այս աշակերտները վճարել են։ Հիսուսը քան է աշակերտ ուներ, 500, 72 և 12, հա, առաքյալները, որ նաև առաքյալներ են կոչվում։ Այսինքն այդ 500, 72 և 12 այս առաքյալների մեջ ոմանք, ասում ես, շատերը գայթակղվեցին և գնացին։ Նրանք, ովքեր որ գին էին վճարել, ի՞նչ գին։ Այդտեղ այդ 25-33 համարներում ասում է, իր հետևից շատ ժողովուրդ էր գնում, շատ։ Եվ Հիսուսը շրջվում է և ասում է, ով որ ուզում է իմ հետևից գալ, պետք է այս բաները թողնի, հա, կամ ատի, թողնի իր գործը, տունը, իր հորը, մորը, եղբորը, քրոջ, ինչ-որ սենց դժվար դաժան բաներ ասում, նաև ասում է, ով որ իր խաչը չվերցնի ու իմ ետևից գա, իմ աշակերտը կոչվելու իրավունք չունի։ Եվ այս աշակերտերը փաստորեն վճարել էին այս գինը, այս թանկ գինը վճարել էին։ Մնացած այդ բազմությունը բազմություն էր, այսինքն կան հավատացյալներ, կան աշակերտներ, որոնք գին են վճարում, որ դառնան աշակերտ, նրանք դարձել էին աշակերտ։ Նրանք այն հավատացյալները չէին սովորական, որ կարող էին գալ լսել Աստծո խոսքը, երգ էին, ավոթ էին Հիսուս հետ ու գնային, սրանք գին էին վճարել։ Եվ այս աշակերտները, որոնք որ մեծ գին էին վճարել, թողել էին ինչ-որ բաներ իրենց կյանքում, ատել էին, որ նաև ասում է, եթե չատեն այս բաները, չեն կարող իմ աշակերտս դառնալ։ Նրանք նաև ատել էին այդ բաները, նաև իրենց խաչն էին վերցրել և Հիսուսի հետևից էին գնացել։ Եվ ասում է, այդ աշակերտներից շատերը ասեցին, որ խիստ է այդ խոսքը, ինչ խոսք, բան չկա այդ, ինչ որ մի մահանա են վերցնում, խիստ է այդ խոսքը և հեռացան, ասում է Հիսուսից, և այլևս նրա հետ չէին պտտվում։ Ինչու է գրված այս բանը հատուկ, շատ բաներ է եղել, ինչու է հենց հատուկ սա է գրված հենց աշակերտների մասին։ Ես կարծում եմ, դա նրա համար է, որ մեզանից յուրաքանչյուրը զգուշություն անի մեր կյանքում։ Մենք կարող ենք լինել սովորական շարքային քրիստոնյա, սովորական հավատացյալ, սովորական քրիստոնյա, կամ եթե գին ենք վճարել, դարձել ենք աշակերտ, լսել եք երևի շատ մարդկանցից, որ ասում են, գիտես, ես քանի տարվա հավատացյալ եմ, այսքան տարի գնում եմ եկեղեցի, պատարակ հանգիր գիտեմ, ժամերգությունների եմ մասնակցում ամեն օր, ես շատ լավ գիտեմ երգարանի երգերը, ես շատ լավ
Գիտեմ Աստծո խոսքը, կարդացել եմ, հասկանում եմ, կարողանում եմ մեկնել, մեկնաբանել, այսքան մարդու առաջնորդել եմ Աստծուն, այսքան մարդիկ ինձանով դարձին եկե ապաշխարել են, այսինքն էս ամենը հաշվում են, որ իրենք արել են, բայց մի օր տեսնում ես, որ այս մարդը հնարավոր է ծուր բան անել, երբ որ ասում ես, ասում ես չէ, բայց մի քիչ հետո կտեսնենք, կփորձենք քննել Պետրոսի կյանքը, Պետրոսին ինչ է ասում, նայեք, ներքևում կարդացինք, որ Հիսուսը ասում է, արդյոք ես ձեզ չընտրեցի, բայց ձեզանից մեկը Սատանա է, ինչու ես ասում, արդյոք Աստված երբևից է սխալվել է, ոչ երբեք, բայց ասում է, արդյոք ես ձեզ 12-ի չընտրեցի, ինչ է սխալվել էր, հայ, մի հոգու մեջ, մի հոգու սխալ էր ընտրել Հուդային, ասում է, ձեզանից մեկը Սատանա է, Սատանային էր հենց ընտրել, հա, ոչ, Աստված երբևից է չի սխալվում, երբևից է, ես չեմ ուզում այս խոսքի վրա ծառանանք, իմ նպատակը ուրիշն է, բայց այստեղ այս խոսքի մեջ տեսնում ենք, որ Հիսուսը նույնպես նեղված էր խոսում, մենք շատ անգամ մտածում ենք, ինքը Աստված է, իրան խաչեցին, ինքը ցավ չէր ապրում, ինքը ցավ ապրում էր, եւ այստեղ էլ պատկերացնում եք, իր աշակերտներից մեծ մասը գնում են. Չգիտեմ, հիշում եք Սեմիթիպիտին, երբ որ գալս էր հաճախակի քարոզում էր, ինքը երբ որ մի անգամ եկավ, եւ այդ ժամանակ իր կազմակերպությունից շատերը թողել հեռացել էին, շատերը, այսինքն կարելի ասել մեծ մասը թողել հեռացել էին, ինքը ամեն անգամ դա հիշելով, երբ որ պատմում էր, արցունքներով էր պատմում, եւ ասում է, գրեթե բոլորը թողեցին գնացին, եւ մնացինք այս 8 հոգիս, շատ մեծ ցավով էր պատմում ինքը, հավատացնում եմ ձեզ, Հիսուսը նույն այս ցավը ապրել է, եթե մենք ստրես ենք ապրում նման իրավիճակներում, Հիսուսը նույնպես ապրում է այդ ցավը, եւ այստեղ եթե ուշադիր կարդանք, փորձենք դիտարկենք Աստծո Սուրբ Հոգու առաջնորդությամբ, կտեսնենք այստեղ Քրիստոսը նեղված է խոսում, քանի որ տեսնում է աշակերտները ոչնչից գայթակղում են, ոչնչից բան է ստեղծում, որպեսզի գնան, ինքը շուռ է գալիս իր 12 առաքյալներին, իր ամենամտերիմներին է դիմում, ասում է, արդյոք դուք էլ եք ուզում գնալ, մենք լինեինք կմտածենք դիվանագիտություն, հա, այսպես դիվանագիտությամբ վարվենք եւ այս պահին չասենք այդ մասին, մենք լինեինք միգուցե մտածենք, ասենք մնացածի հետ այսպես ջանջանով խոսենք, քնքշորեն խոսենք, որ գոնե սրանք էլ չգնան, հա, բայց Հիսուսը հենց այդ պահին է դիմում իր ամենամտերիմ առաքյալներին, ասում է, արդյոք դուք էլ եք ուզում գնալ, եւ առաքյալներից մեկը, որ ամեն բանում առաջինն է, դարձյալ այստեղ առաջինն է պատասխանում, ասում է, ուր գնանք Տեր, քեզ մոտ հավիտենական կյանքի խոսքեր կա, եւ նաեւ ասում է, մենք հավատացինք, որ դու ես Քրիստոս, Աստծո կենդանի որդին, եւ եթե ուշադիր լինենք, տեսնենք, որ ոչ միայն Հուդային է Սատանա անվանում Քրիստոսը, նաեւ ինչ որ մի ժամանակ Պետրոսին էլ ասում, հա, հիշու՞մ եք, երբ որ Հիսուսը հարցնում է իր առաքյալներին, ասում է, ի՞նչ եք կարծում, ով եմ ես, ասում է, մարդիկ ի՞նչ են ասում իմ մասին, ով եմ ես, եւ առաքյալները պատասխանում են, ասում են, ոմանք ասում են, որ Հովհանես Մկրտիչն ես, ոմանք ասում են, Եղիան ես կամ Երեմիան կամ Մարգարեներից մեկ, ասում է, իսկ դուք ով եք, ասում, ով եմ ես, ասում է, դու Քրիստոսն ես, Աստծո կենդանի որդին, եւ դա դարձյալ Պետրոսն է ասում, եւ ի՞նչ է ասում Հիսուսը, ասում է, երանի քեզ Պետրոս, քանի որ մարմինը եւ Արյունը քեզ չհայտնեցին, հապա Հայրը, որ երկնքում է, եւ հետո ի՞նչ է ասում, ասում է, Պետրոս, դու վեմ ես, եւ այս վեմի վրա պետք է շինեմ իմ եկեղեցին, եւ մենք գիտենք, որ այդ վեմի վրա է շինել Աստված իր եկեղեցին, Պետրոսի վրա է շինել, եւ նաեւ ասում է, երկնքի թագավորության բանալիները քեզ եմ տալու, մեզ չի տվել, չէ՞, մեզ չի տվել, մեզ այս ում ա տվել, ասում է, քեզ եմ տալու, Պետրոս, ու դժոխքի դռները քեզ չեն հաղթելու, մեզ այդպիսի բան չի ասել, հա, Պետրոսին է ասում, Հակոբոսին չի ասում, Հովհանեսին չի ասում, Թոմասին, Բարթոլոմեոսին, Պետրոսին է ասում, եւ քիչ հետո ի՞նչ ենք տեսնում, երբ որ ասում է, որ ես
չարչարվելու եմ, խաչվելու եմ, թաղվելու եմ, հարություն եմ առնելու։ Պետրոսը անդիմանում է։ Ասում է, ոչ, Տեր, անդիմանում է նախ։ Եվ ասում է, այդ բանը չպիտի լինի։ Եվ ինչ է ասում Հիսուսը։ Ասում է, Սատանա, յետի սանցի։ Այսինքն, Պետրոսին էլ ասեց Սատանա։ Այս սերտելու ժամանակ, երբ որ սերտում ենք այս պատգամը, եղբայրներից մեկը ասեց, դե թո Պետրոսին չասեց, Սատանային էր ասում։ Իս Պետրոսին է դիմում։ Մենք հոգևոր մեկնություն ենք տալի Սատանային ասում, բայց Պետրոսին ասում։ Հետո ինչ ասում Պետրոսին։ Ասում է, Պետրոս, դու գայթակղություն ես ինձ և դու Աստծո բաները չես խոսում, չես մտածում։ Պատկեր, ասում ենք, քիչ առաջ, ասում էր, երանիք ես։ Մենք որ երանին ենք առել ես երանիներից, շատ երանիներ կա, չէ։ Ես մի երանին էլ ուներ Պետրոս, ասում է, երանիք ես, հայրը քեզ հայտնեց։ Բայց հիմա ասում է, Սատանա, դու Աստծո բաները չես մտածում և դու գայթակղություն ես ինձ։ Ասում է, դժոխքը, դռները քեզ չեն հաղթելու։ Այստեղ ասում է, Աստծո բաները չես մտածում, դու գայթակղություն ես ինձ։ Ասում է, երկնքի թագավորությունները բանալները քեզ են տալու, բայց ասում է, դու Սատանա, Աստծո բաները չես մտածում։ Կարծեք, անհասկանալի բան է։ Ինչ է ուզում Աստված մեզ սովորեցնել։ Ինչու է այս պատմությունը հատուկ գրված Պետրոսի մասին։ Մենք չենք կարդում այս տեսակ բան, չգիտեմ, Պողոս առաքյալի, երբ որ դառնում է քրիստոնյա, այնտեղ մեծ ինչ-որ հանցանքներ, կամ Հակոբոսի, Հովանեսի, որ նույնպես Հովանեսին շատ էր սիրում, այս իրելի աշակերտներից մեկը, եւ չենք կարդում այս բան, բայց Պետրոսի մասին գրված է, ու շատ չանցած։ Ինչ ինք այդ պահին դարձավ Սատանա, ինք այդ պահին թույլ տվեց, որ Սատանան իր միջոցով խանգարի Աստծո ծրագիրը, ինք այդ պահին գայթակղություն էր։ Եվ սա նույնպես մեզ մտածելու տեղի կա տալիս, որ մենք էլ մտածենք, ով էլ ուզում ես լինես դու, քանի տարվա քրիստոնյա հավատացյալ ուզում ես լինես դու, ինչ ուզում ես արած լինես ջրերի վրայով, չես քայլել Պետրոսի նման, Պետրոսի նման Հիսուսի գերեզմանին չես վազել, հենց լսել ես հարցունը առել, Պետրոսի նման մեծ մեկը չես եղել, որ քարոզես մի անգամից 3000, 5000 հոգի ապաշխարել։ Բայց թեպետ երբեմն լինում է, մենք հաշվում ենք սա եմ արել, նա եմ արել, նա եմ արել, մենք հիշենք, ինչ որ արած լինես, հնարավոր է, որ մի պահ դու թույլ տաս, որ Սատանան գործի կառուցիցով, ուրանաս Քրիստոսին, ասելով, որ ես նրան չեմ ճանաչում, պատկերացնում եք, Պետրոս ասում է, ես չեմ ճանաչում իրար, ասում է, դու իրա հետ ես էլ, ասում է, չեմ ճանաչում։ Հնարավոր է, որ դու էլ այս քայլը արած լինես, բայց հիշի, որ Պետրոսը դրանից հետո դառնապես լացեց, դառնապես զղջում ապրեց, և որից հետո, երբ որ Հիսուսը դարձյալ եկավ, հարությունից հետո, ինչ ասեց Պետրոսին, Սիմոն Հովնանի որդի սիրում ես ինձ, ասեց այո է, նորից է հարցնում, Սիմոն Հովնանի որդի սիրում ես ինձ, ասում է, դու գիտես ախր, որ ես սիրում եմ, ինչու է համար երրորդ անգամ հարցնում, իլուր աշխարհ, իլուր Սատանա, լսի, ով աշխարհ, ով Սատանա, Պետրոսը սիրում է ինձ, թեպետ ուրացել էր, բայց սիրում է ինձ, թեպետ գայթակղություն էր մի պահ, թեպետ ուզում էր թույլ չտար, որ Աստծո ծրագիրը կայանա, հա, թեպետ երբ որ ուզում էին ձերբակալեին Հիսուսի մոտեցավ, այդ ականջը կտրեց այդ ձերբակալողներից մեկի, բայց սիրում է ինձ, որտև զղջացել է, դարձի եկել, սիրում է ինձ, լսիս, ով Սատանա, ով աշխարհ, մարդի, իսկեն դու էլ հնարավոր է, որ լինի մի պահ, որ գայթակղություն լինես քո կողքի քրոջը կամ եղբորը, կամ ինչ-որ մեկին, կամ մանուկներից կամ փոքրերից, պատանիներից ինչ-որ մեկին գայթակղության պատճառ լինես։ Լինում է պահել, որ մարդուն ասում ես, որ դու ուղղակի թույլ ես տվել, մարդ ես, թույլ ես տվել, որ Սատանան գործի, չէ ասում եմ, ասում է, դու մարդ ես, հնարավոր է մեղք ես գործել, չէ ասում է, մեղք չեմ գործել։ Ինձ համար ճիշտ ասած, այնքան անհասկանալի մի բան է, որ
Հավատացաների մեջ ինչի է մտած այս բանը, որ շատ վախենում են ասելու, որ ես մեղ, ասում են, որ ես մեղ չեմ գործել, վախենում են ասեմ, որ ես մեղ չեմ գործել, ինչի են վախենում այս բանից, այն տեսակ քայլեր են անում, այն տեսակ բաներ են խոսացել, որ վախենում են ասել, որ այո, այս մեղքը իմն է, ուր ենք հասել մենք, որ մենք այնպես ենք ցույց տալի մարդկանց, որ մենք այլևս մեղ չեն գործում, արդյոք իրքան վախենալու բանա, որ մենք վերցնենք մեր մեղքը մեր վրա, ուրիշին է չէ, հիսո ուրիշի մեր մեղքերը վերցեց իր վրա, բայց մենք մեր մեղքը ինչ դժվար բանա, որ վերցնենք, ինչ է, որտեղ է գրված, որ հավատացանները պիտի մեղ չգործեն, եթե մեկը ցույց տայես հակառակը ցես կտամ, կասեմ նա, որ ասում է, որ մեղ չի գործում, սուտ է ասում, արդար չկա, մեկն էլ չկա, և սա սատանայի խապկանքներից մեկն է, որ շատ անգամ քրիստոնյաները, հավատացանները վախենում են ասելու, որ այո, ես մեղք եմ գործել, այս մեղքը իմն է, վերցնեն իրանց վրա, զղջում ապրեն Պետրոսի նման, խոստովանեն, նայեք, Հիսուսը շատ պարզ ասում է, դու գայթակղություն ես ինձ, դու ասո բաները չես մտածում, սատանը ետիս անցի, շատ պարզ խոսում է Պետրոսի հետ, շատ պարզ, մեր հետ էլ կարող է խոսի, մեզ էլ կարող է հայտնի իր կամքը, մեր մասին, իր ծրագրերը հայտնի, մի տեղ ենք այցելել, այդ ընտանիքի անդամներից մեկը մեզ հարցրեց վերջում, ասեց, արդյոք Մարգարեկ ա ձեր եկեղեցում, ասեց, ինչի համար, ասեց, ուղղակի, որ հայտնի ինձ, Աստծո կամքը, թե է պետք է ես դուրս գամ այս դժվար վիճակներից, ինքը ուզում է իմանալ, ուզում է հասկանալ Աստծո ծրագիրը, Աստծո կամքը, թե է պետք է դուրս գա այդ դժվար վիճակից, հա, այդ խնդիրների միջից, եւ ես հավատացած եմ, որ յուրաքանչյուրս մեզանից ուզում ենք հասկանանք Աստծո կամքը, Աստծո ծրագիրը, երբ պետք է լուծվի այս խնդիրը իմ կյանքում, երբ պետք է լուծվի այս խնդիրը իմ ընտանիքի կյանքում, մեր եկեղեցու կամ մեր երկրի կյանքում, մեզանից յուրաքանչյուր ուզում ենք օր առաջ իմանանք սա, և Աստված ուզում է հայտնի, և Աստված շատ անգամ հայտնում է, խոսում է, և ցավոք սրտի շատ անգամ մենք չենք ուզում լսենք, միտեղ դենց երիտասարդ քույրերը որոշեցին, որ աղոտ կանենք, մի հարցի շուրջ ժամ դրեցինք, որպեսզի աղոտ կանենք, և այդպես սկսեցինք աղոտ կանել, անցավ որոշ ժամանակ, ես սրտիս մեջ կար, որ այդ երիտասարդներին ասեմ, որ ինչ անեն, որպեսի այդ հարցը լուծվի իրենց կյանքում, մեկ քայլ պետք է անեն, մեկ քայլ, ուղղակի դա Աստծո ստանալով ես որոշեցի իրենց անել, այդպես դժվար մի հարց էլ չէ, որ անեն, ասեցի Աստված ուզում է, որ դուք այս քայլը անեք, եթե այս մեկ քայլը անեք, այս խնդիրը կլուծվի, կարող եք պատկերացնել, մեկ քայլ մեկ անենք, և Աստված լուծի մի շատ մեծ խնդիր, գլոբալ մի խնդիր իրենց կյանքում, որ տարիների ընթացքում չի լուծել, Աստված կարող է լուծել, ընդամենը մեկ քայլ պետք է անենք, և Աստված այդ մեկ քայլ անելու համար մեզանից ինչ է ուզում, իմ ասում է թույլ տուր, ես գամ քո կյանքի մեջ, ո՞նց գա մեր կյանքի մեջ, չի ասում գամ ձեր մտքի մեջ, ձեր մտքի դուռը բացեք, չի ասում ձեր գլխուղերի դուռը բացեք, չէ ասում ձեր լյարդի կամ լեղապարքի դուրը բացեք, ասում է ձեր սրտի դուրը բացեք, մեկ ճանապար, մեկ դարպաս դուր, որ կա մեր կյանքի մեջ մտնելու, Աստված մեր սրտի մեջ մտնելով է, որ կարող է գործի մեր կյանքում, ասում է այդ մեկ դուրը, մի դուրը բաց, մտնեմ, փոխեմ քո կյանքը և գործեմ քո միջոցով, և մենք այդ մեկ դուրը չենք տալիս Աստծուն, շատ անգամ մենք մտածում ենք, որ մենք տվել ենք, բացել ենք, մտել ենք, բայց հիմա զորություն չունենք, չոր նեղված վիճակների մեջ ենք, ընկել ենք, զորություն ուժը վերջացել է, հա, չենք կարողանում թույլ տանք, որ ուրիշ դռներ բացվի, ծանրացել են այդ դռները, եթե ընդամենը մի ցանկություն և խնդրանք, ցանկանում եմ Տեր, այս դուրը ծանր է իմ համար, որ դարձյալ բացեմ, որպեսզի դու մտել ես, գործես իմ այն միջոցով, դու բացի, հավատացեք, Աստված այդ քո ցանկությունը տեսնելով,
թույլտվությունը եւ խնդրանքը Աստված ինքը կարող է բացի եւ գործի։ Եթե միայն սիրահուժեր ցանկանաս եւ թույլ տաս, Աստված կարող է զորություն տա քեզ, դարձալ շարունակես հոգեոր կյանքը։ Եվ եթե մի ժամանակ կարողացել ես վայելես Աստծո օրհնությունները, Աստծո ողորմությունները, եւ շատ անգամ լսում ենք մարդկանցից, որ ինչու՞ չկա այդ ուրախությունը, այդ օրհնությունը, շատ անգամ պատմում են, այս ժամանակ ինչ լավ էր, այսպես էինք անում, այնպես էինք անում, այսօր էլ կարող ենք անել։ Եվ հավատացած եղեք, որ քանի որ շատ քիչ է մնացել, վերջի ժամանակներում ենք ապրում, եւ շատ քիչ է մնացել այդ նույն օրհնությունները վայելելու, քանի որ Աստված սկսել է իր մաքրագործման շրջանը, եւ ինչքան շուտ թույլ տաս, որպեսզի այդ մաքրագործումը քո միջոցով էլ անցնի, Աստված այդքան շուտ կարող է այդ օրհնությունները, այդ ողորմության դռները բացի քո համար եւ վայելես։ Այնպես թե այնպես դա լինելու է, դա գալու է։ Մեզանից յուրաքանչյուր, ով որ թույլ տա ինքը վայելելու է նույն օրհնությունները, ով որ թույլ չտա, ինքը չի, ոչ միայն չի վայելելու, նաեւ Աստծո եկեղեցում ինքը տեղ չի ունենալու, որտեւ Աստված պիտի մաքրի իր եկեղեցին, ոչ միայն մեզ, նաեւ իր եկեղեցին պիտի մաքրի, եւ Սուրբ Հոգի Աստվածը իր մաքրագործումը, սրբագործումը կատարելով պիտի օրհնի մեզ, մեր կյանքը, մեր տունը, մեր ընտանիքը, մեր եկեղեցին, մեր երկիրը։ Միայն մնում է, որ թույլ տանք։ Մենք միշտ մտածում ենք, որ դե ես թույլ եմ տվել, ես երբ եմ արգելել, ես երբ եմ Պետրոսի նման ուրացել, երբ որ նոր էի գալիս, հիշում եմ, եղբայրը ասում էր, որ ես, գիտես, երբևիցե հարևանի հավին քշել չեմ ասել, ճանչ չեմ սատկացրել, ես այսպիսի, ես արդար կյանք եմ ապրել, այսպես եմ արել, այնպես եմ արել, ասի, բայց գիտես, ասի, ի հակառակ քեզ ես շատ մեղքեր եմ գործել, այն վերջը ոնց պիտի լինի, նոր էի գալիս ես, նոր ապաշխարել է, ախր ի տարբերություն քեզ ես ինքան մեղքեր եմ գործել, ինքան հանցանք, բա ոնց պիտի լինի։ Շատ անգամ մարդիկ մտածում են, որ իրենք հավի քշը չեն արել, ճանչ չեն սատկացրել, իրենք արդար մեկն են, բայց նրանք, ովքեր որ կարծում են, որ իրոք այս մեղքն էլ է իմս, հա, երբ որ նարեկացու այդ աղոտքը կարդում ենք, շնորհալու եւ այլն, այնպիսի մեղքերից են խոսում, որ մենք ասում ենք, սա դժվար, սա ինքը չի գործել, ոնց որ մի անգամ մի եղբայր վերկացավ մեղքեր էր խոստովանում, մի ուրիշ եղբայր նստած տեղից ասաց, այդ երևի ուրիշի մեղքերի մասին է խոսում, ինքը կոնկրետ իր մեղքերն էր ասում, ասում ես այսպիսի մեղքեր եմ գործել, եթե ձեզանից որևիցե մեկին նեղացրել է, մեկ եք ասենք նեղություն խնդրեմ, դժոխ չգնամ, մեկ ասում է չէ, սա ուզում է ապաշխարի, մեկը չի թողնում, չէ, դու սուրբ ես, շուրջան, մենք մեզ սրբացնելով չեն կարող մտնել երկնքի արդարացում, բայց եթե մենք մտածենք, որ մենք մեղավոր մարդ ենք, եւ մեր մեղավոր վիճակը դնենք Աստծո առաջ, եւ խնդրենք, որ Աստված մաքրի, քանի որ միայն Հիսուսի արյունն է, որ կարա մաքրի մեզ մեղքերից, այդպիսի օճար, շամպուն չկա, որ մեզ լվանա այդ մեղքերից, եթե հենց մենք մտածենք, ընդունենք, որ մենք, ես մեղավոր մարդ եմ, Տեր ասենք, Աստված կմաքրի, այսպիսի վախենալու բան չկա, Սատանը թող ոչ մեկի չխաբի, որ մենք կանենք ասենք, չէ, չեմ գործել, հենց խոսում ես մեղքի մասին, սկսում են մարդիկ արդարացնել իրենց, մենք մեզ ինչքան էլ արդարացնենք, Ջեմա Քրոջ ասած, ինչքան էլ խաբստանք, ասում չեն կարա խաբստանք, խաբստալը գիտեք, որ նա ֆուտբոլի մեջ, այսպես մրցակիցը, որ գալիս է, այսպես խաբս է տալի, որ անցնի առաջ, երբ որ Հիսուսը գա, չեն կարող խաբստալ մտնել դրան, խաբստալը դա է, չեն կարող խաբստալ մտնել, գիտես Աստված չէ, ես սա եմ արել, նա եմ արել, նա եմ արել, այսպիսի բաներ եմ արել, հա, ոնց որ այդ հարուստ պատանին ասեց, մանկությունից ի վեր սա եմ արել, սա եմ արել, սա եմ արել, բայց երբ որ մենք ասենք, Տեր, ես այս մեղքն եմ գործել, այն հանցանքը, դու քո շնորհը չլներ, նա էլ կգործեի, նա էլ կգործեի, քո զորությունը չլներ, սա էլ կանեի, նա էլ կանեի, մարդ էլ կսպանեի, կմորթեի, կուտեի, ոնց որ այսօր շատերն են ուտում, հա, դա համար Պողոս Առաքյալը ասում է, եթե իրար ուտեք էլ, խացնեք էլ, չվերջացնեք իրար, հա, հավատացյալներին ասում, անհավատներին չի ասում, իսկան եղել է այսպիսի բաներ, նաև լինում է, պես որ չխաբտվենք Սատանայից, և տեսնելով, նայք, Պետրոսի վիճակը, աշակերտների, որ նրանք գին էին վճարել, դարձել էին աշակերտ,
Ես ինձ քանիսն այդ գինը վճարել եւ քանիսս ենք այսօր կոչվում կամ դարձել, հա, կամ համարվում Քրիստոսի աշակերտ, արդյոք այդ գինը վճարողներ կան կամ շատ կան այստեղ։ Եվ եթե նրանք Հիսուսի հետ քայլելով, ուտելով 3 տարի, իր հետ քնելով, վկայելով, քարոզելով, եթե նրանք են գայթակղվում ինչ որ բանից, հա, մենք շատ զգուշավոր կյանք ապրենք։ Փորձենք շատ զգուշավոր ապրել եւ ընդունենք մեր մեղքը եւ թույլ տանք Քրիստոսը մաքրի մեզ։ Թույլ տանք գործի մեր մեջ եւ մեր միջոցով, որպեսզի Աստծո ծրագիրը մենք հասկանանք, Աստծո կամքը հասկանանք եւ թույլ տանք Աստծո կամքը կատարվի մեր կյանքում, մեր եկեղեցում, մեր ընտանիքում։ Ու հավատացեք, չուշանալու դա։ Վերջի ժամանակներում, օրինակ, մի քայլ կար, որ ես պիտի անեմ, մի քայլ։ Ասենք մայիսից որոշել ենք, որ այդ քայլը անենք, մայիս ամսից։ Համլի դեղբոր ջեմա քրոջետ, որոշում ենք այս քայլը անենք։ Եվ գալիս է, որ այդ քայլը պիտի անենք, ու ես գիտեմ, եթե ես այդ քայլը անեմ, որ Աստծո կանքն է, հա, պիտի Աստծո օրհնությունը վայելեմ ես, իմ տունս, իմ ընտանիքս, իմ եկեղեցիս, իմ երկիրս։ Դա հաստատ գիտեմ եւ դա հայտարարել եմ արդեն ամլի դեղբոր ջեմա քրոջետ, երբ խոսում ենք, եւ գալիս է, որ այդ հարցը մենք էլ սկսում ենք լուծվել, բայց այդ քայլը դեռ չեմ արել, որոշել ենք, որ անենք Աստծո այդ կամքը, բայց սկսում ենք լուծվել։ Լավ, ասում եմ, սա երկրորդական պլան է, գցենք, հա, Աստծո այդ կամքը, որ պիտի անենք, երկրորդական պլան, այս հարցը կարծեք թե լուսման փուլում է, որ նա սան չխանգարի։ Եվ գիտեք ինչքան երկար է այդ հարցը, մայիսից որոշել ենք եւ երկարեց մինչեւ օգոստոս։ Երբ որ օգոստոսին հենց որոշեցինք արդեն վերջ, այսինչ օրը այս բանը պիտի անենք, Աստծո կանքը, որը որ դրել է մեր սրտում, այսինչ օրը պիտի անենք, դրանից երկու օր առաջ զանգում են ինձ, ասում են, այս հարցը լուծված է, վաղը հանդիպենք, ուրբաթ օրը, ասում են, հանդիպենք, բայց արդեն շաբաթ օրը նախորդ որոշված է։ Ես ասում եմ, չէ, ես ուրբաթ շաբաթ զբաղված եմ, երկուշաբթի, եթե հարմարա, հանդիպենք։ Չէ, չէ, ինքը կարող է ասել, լավ, եթե չէ վաղը, ուրեմն հաջողություն։ Ասես, լավ, երկուշաբթի։ Ես արեցի Աստծո կամքը, երկուշաբթի այդ հարցը լուծվեց, տարիներով չլուծված խնդիր, տարիներով։ Այսինքն նայեք, տարիներով չլուծված խնդիր, մայիսից էլ մի բան ուշացնում ենք, այսօր վաղը, այսօր վաղը, լավ, ոնց որ այս հարցը լուծվում է, նա էլ չխանգարի, հետաձգվում, բայց հենց Աստծո կամքը կատարում ես երկուշաբթի այդ հարցը, այդ խնդիրը լուծվում է, տարիներով չլուծված։ Այնպես որ չի ուշանա Աստծո խոստումը։ Մենք քայլ անենք եւ այդ քայլը չորոշենք վաղ անենք։ Այսօր է ժամանակը, միշտ Աստվածաշունչը մեզ հուշում է, որ այսօր է ժամանակը։ Մենք միշտ սիրում ենք անհավատներին ասենք, այսօր է ժամանակը, այսօր բացեք ձեր սրտի դուռը։ Մեզ համար էլ է այսօր, վաղը չի, այսօր է։ Մի ղեկավար իր կազմակերպության անդամներին ասում է, ով է ուզում, որ ես իրեն պարտքով գումար տամ առանց տոկոսի, ամեն մեկիդ կարող եմ 10,000 դոլար տալ, դուք սկսեք բիզնեսը իմ կազմակերպությունում։ Եվ մեծ մասը ասում են, ես ուզում եմ, դա ասում է, ով որ ուզում է, ուրեմն վաղը կտամ, հանդիպենք կտամ։ Հաջորդ օրը գալիս է իր գրասենյակի առաջ է, տեսնում է լիքը ժողով։ Ասում է, ինչ է պատահել, ասում է, դե դուք չասեցիք, որ վաղը կգա, այդ գումարը ձեզ կտամ։ Հա, ասում է, ասել եմ, ասում է, մենք եկել ենք, ասում է, բայց ես ասել եմ, վաղը կտամ։ Հա, ասում է, եկել եմ, հա, ասում է, դե հիմա էլ ասում եմ, վաղը կտամ։ Հաջորդ օր գալսեն էլ ասում է, վաղը կտամ։ Միշտ մենք ասում ենք, վաղը կա, բայց Աստված ուզում է, որ այդ վաղը այսօր դառնա, չթողնենք վաղը։ Եվ ամեն անգամ գալով այստեղ, այն չլսենք ու գնանք, այն Աստծո խոսքը լսել չի, երգել չի, նաև այդ Աստծո խոսքի վրա մտածել է պետք, և մի քայլ առաջ գնալ է պետք։ Եվ եթե այդ քայլեր ամեն անգամ անենք, քան շուտ կմոտենանք Քրիստոսին, և Քրիստոսը մեզ շուտ կմոտենա, և Քրիստոսի գալը շուտ կլինի, թող ողջունյալ լինի Աստված, ամեն։